Marinini չորսելեն լոբին չորսելը չեմ կարող անում բոլորին ջրել կարտոշկեն չորացավ շուտ միայն վարունգն է լավ մնաց Ենը մեջը չկա սաղ ծաղիկի մեջը չկա եւի չորսունից է Շիրակավանի բնակիչ տիկին Մետաքսեի բանջարանոցը չորացել է, Շիրակավանում ռոկովի տարածքներ չկան։ Գյուղի ռոկման համակարգը տարիներ առաջ է ապամոնտաժվել։ Հույսը տեղումներն են, իսկ այս տարին էլ երաշտային էր, խմելու ջրով են տնամերձերը ջրել, բայց հնարավոր չի եղել ժամանակին ու պահանջված քանակով ռոկում կատարել, հետևանքը չորացած բույսերն են։ Այստեղ ճարեմս խմելու ջուրը քիչ ուրիշ է, այնտեղ չորն է, արդեն դելում է, այս չորսել է։ 8-10000 դրամ մինակ ճայելու Մետրիկ եմ տեղը դուր է, ջայերը փող եմ տալիս։ Եղանակային պայմաններն է շատ է փոխվել, չորային է, ռոկման սիստեմ ստեղծենք, կատիլային սիստեմով ու հիմնենք այդ ելի։ Արդեն այն հին ավանդական ծորեն գարիս ընկել, եգամուդը չի տալիս։ Վահրամ Աճեմյանն էլ ավանդական մշակաբույսերից հրաժարվել է Շիրակավանում պտղատու այգի հիմնել, 100 սալորենի և ընկուզենի է տնկել, 3 տարի հետո այգուց լավ բերք է ակնկալում, բայց եթե այս ընթացքում խնամի և ամենակարևորը ոռոքի տնկիները։ Խմելու ջրով ենք առայժմս ոռոքում կատարում, հույս ունենալով, որ ոռոքման ջուր կլինի շուտով։ Ոռոգման ջուր ունենալու երաշխիքը սուբվենցիոն ծրագիրն է, որը կառավարությունը հաստատել է։ Շիրակավանում մտադիր են գյուղից ոչ հեռու գտնվող ջրամբարի ջուրը գյուղ հասցնել։ Այսպես կոչված դեկորատիվ ջրամբարը 80-ականներին է կառուցվել։ Տարածքում հողհատկացումներ էին կատարվել ամառանոցներ կառուցելու համար, իսկ արհեստական ջրամբարը գեղեցիկ տեսարաներ ապահովելու։ Ամառանոցներ չկառուցվեցին, իսկ արհեստական լճակում այս տարիների ընթացքում էկոհամակարգը զարգացավ, ջուրն էլ մնաց անօգտագործելի։ Չի օգտագործվել այս ջրային պաշարը, եղել է զուտ դեկորատիվ, էկզոտիկ ինչ-որ միջավայր։ Ուրեմն այս լճակը գոյացել է 80-ական թվականներին, երբ որ ջրային տնտեսությունը պատվար կառուցեց այս փոքր ջրային պաշարի դիմաց, այսինքն չվերահսկվող ջրերի, որը գալիս է մի մասը արտեզյան ինքնապուխ դուրս է գող ջրից և մյուսն է Կուսանագյուղի աղբյուրների այդ ներքին ջրերի, որոնք որոշակի հատվածներից դուրս են գալիս և շարունակում են դեպի Իրան ճանապարհը, դեպի Ախորյան գետ։ Համաձայն սուբվենցիոն ծրագրի նախատեսվում է 58 հեկտար տնամերձերի համար ոռոգման ջուր վերցնել ջրամբարից։ Համաձայն շրջակա միջավայրի նախարության կողմից ստացված ջրօգտագործման թույլտվության Շիրակավանը ջրամբարից կարող է ջուր վերցնել տարվա մեջ 180 օր 12 ժամյա ռեժիմով։ Ջրառի ծավալները հաշվարկվել են այնպես, որ ջրամբարի էկոհամակարգը չտուժի, միևնույն ժամանակ ջրակորուստներ չլինեն։ Փակ համակարգ է, բաց համակարգ չի լինելու, այսինքն ջրակորուստները հաստված է մինիմալի, անկամ մարդիկ կարող են կատիլային ոռոգման այդ ժամանակակից տեխնոլոգիաները ներդնեն իրենց ոռոգող հողամասերում։ 25 կիլովատ հզորությամբ պոմպ է տեղադրվելու, նաև ոռոգման ներքին ցանց է անցկացվելու։ Նախագծային աշխատանքներն ավարտված են, փաստաթղթերը ներկայացված են պետական փորձաքննության, որից հետո միայն հերթը շին մրցույթին է հասնելու։ Փաստաթղթավորման և շինաշխատանքների ծավալի հաշվարկից ելնելով, Անի համայնքապետարանի զարգացման ծրագրի համակարգողը նշում է, սուբվենցիոն հայտը հաստատվել է այս տարի, բայց շինաշխատանքները կմեկնարկեն 2022-ին։ Մեր տարվա կդրվածքով այն ավարտին հասնելը թե շինարարի, թե տեխնիկական, թե որակական տեսակետերից հնարավոր չէ, այսինքն հիմա մենք անցնում ենք արդեն գործնական փուլ, այս օրենքը հնարավորություն է տալիս նաև գնումների օրենքով մրցույթ հրապարակել շինարարը հայտնի լինի նոր ֆինանսավորման պարագայում, կապալի պայմանագիր կապել։ Մենք երևի արդեն այս տարի փորձենք գնալ այդ ճանապարով։ Սուբվենցիոն ծրագրի արժեքը շուրջ 130 միլիոն դրամ է։ Պետություն համայնքամաֆինանսավորման հաշվարկում Շիրակավանը արտոնություն ունի որպես սահմանամերձ բնակավայր։ Ըստ այդմ կառավարության համաֆինանսավորումը կազմելու է 70, իսկ համայնքին ընդամենը 30%։ Նախատեսվում է, որ Շիրակավանի տնամերձերին ոռոգման ջուր կհասնի հաջորդ տարվա ամռանը։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։